PMG. Կազրեցի կոմպանիա RMG Samsung-ի սամտրյանի վիզիտիտ բրիտանելի գարեմոս դացույթի էքսպերտի ստումրովտա։ Էքսպերտի RMG-ստան երթոբլույի պրոյեկտիս պարգլեպշի մոմտեղնու թվեպիս գանմոլոպեշի կազրեցիս տերիտորիազը Իստորեուլի սանակարոյովիլան դա չամ դինարեց գլեպիս գան դինարեց դացվա։ Եսին պրոյկտ իս էրտրդի ումթավրեսի միզանի արոմսած կոմպանիա արեմջի բրիտանել էքսպերտև տան իրտատ խանձղանելովս։ Սորետ ամ պրոյկտիս պարգլեպ Պրոյկտիս մխարդաճ էրաս ու կավշիր դեպա։ Մեծղլիս ռեսուրս դեպի սպեցիալիստի վարդախշիրադ միծավ սումշավարոգորդ սամթո պրոյկտեպսը իսե սխադասխոմ չեն է բլոբեպսը։ Ամ պրոյկտի չյուն դավակուր դեպիտ մունացեմ է Սամուշայովս գալպիցիուրի էքսպերտապիս միրծ արմոտգենիլի պրոյեկտի սապուծոզը արեմջիս գարեմոզդացութի Սամսախուրի գավուծևս որգանիզեպաս։ Կոմպանի իստույս մինչնոլովանի էլեմենտի է դաբակազրտիս տերիտորիազ Այմ պոտենցիուրի զեմըքվենդավիս շեմցերավաս թու լած շիլովա իխոս տկած ծխալս է, հայրս է, նիադակս է ասե շեմդով։ Իմ դինար է պրոյեկտի այխարոմոզեց ույխավի տեսարի դինար է կազրետուլաս ինկապսուլացիա միլշի Կոմպանիա արեմջիս գարեմոս դացույթ պրոգրամաստաներթատ մրավալի ախալի գոնիս ձիեբա ագս դագեկնելի, տերիտորիազը ոտխի ախալի գամցմեդի նագեպոբա դամոնտաշ դեպա, ռոմելից չամոնադեն ծղլեպս գացմինդաոս, գարեմոս դացու